Շարունակվող շրջափակման պատճառով առաջ եկած խնդիրները չեն շրջանցում նաև բազմազավակ ընտանիքներին։ Սաֆարյանների ընտանիքը բնակվում է Ճարտարում։ Հայրը, Արա Սաֆարյանը, 44-օրյա պատերազմի մասնակից է։ Պատերազմում վերապրած արհավիրքներից հետո հազիվ էր խոսում։ Աշխատում է Ճարտարի դպրոցում որպես վերանորոգող բանվոր։ Խոստովանում է, հաշմանդամությունը խանգարում է լիարժեք աշխատանքին, բազմաթիվ դեղահաբեր է ընդունում։ Երեխաներին կերակրելու մղումը դրդում է գումար վաստակելու նոր տարբերակների որոնմանը։ Ազատ ժամերին պատրաստում է փայտե գործիքներ և վաճառքի հանում։ 22 տարվա համատեղ կյանքի ընթացքում կնոջ հետ հավասար զբաղվել է երեխաների խնամքով և դաստիարակությամբ։ Ամուսինները նշում են, որ տարիների հետ կրկնապատկվել է սերը և հարգանքը միմյանց հանդեպ։ Նարինե Սաֆարյանը ծնունդով թաղավարդից է, արցունքն աչքերին է պատմում թշնամու տիրապետության տակ անցած հայրենիքի և 44-օրյա պատերազմում զոհված եղբոր մասին, չնայած այդ ամենին ստեղծված պայմաններում էլ 10-րդ երեխային է սպասում։ Ինչքան երեխա ունեցել եմ, դա աստծո տվածն է եղել, երբ որ իմացա ունենալու եմ, բերեցի, չեմ փոշմանել։ Շրջափակման պատճառով Սաֆարյաների ընտանիքը մի շարք դժվարությունների առաջ է կանգնում։ Էլեկտրականության պարբերական անջատումների պատճառով դրսի և ներսի ջերմաստիճանը համարյա չի տարբերվում։ Սննդամթերքի պակասությունը ևս զգացնել է տալիս։ Չնայած այդ բլոկադային, ես փորձում եմ ամենահամենդպս նրանց հասցնել ուտելիքը, որոշ չափով չկա իրենց սիրած ուտելիքը, կարտոշկան, իրենց ասած, ալյուրը, հաց ենք առնում, ալյուր չենք կարողանում գտնել, դժվար է, ճիշտ ասած, 3-5000 դրամով արդեն հաց ենք առնում, որ հասնենք, մնացածը, այդ կաթնամթերքն է դժվար, չենք հասնում, այսինքն, եթե փող ենք ունենում ձեռներս, կարողանում ենք, միշտ չէ, որ չի ստացվում, առնենք։ 9 երեխաների համար առավել դժվար հաղթահարելի է թվում ժամանակակից աշխարհի առաջարկած հարմարություններից զրկված լինելը, անգամ ուսումնական հաստատություն հաճախելու հնարավորություն չկա։ Ծրագրից հետ չմնալու համար մեծերը փոքրերին են դաս սովորեցնում։ Ցերեկային ժամերն անցկացնում են մի սենյակում, վերմակի տակ, այն դեպքում, որ ունեն նաև առողջական խնդիրներ, որոնք էլ ավելի են սրվել։ Մանուկ հասակից սովոր են հաղթահարել կենցաղային խնդիրները, ըստ այդմ այլ են նաև այս փոքրիկների երազանքները։ 15-ամյա Ռաֆայելը առանձնանում է սենյակում և վրձինի օգնությամբ պատկերում իր երազած կյանքը։ Ծնողների խոսքով նաև հրաշալի թխվածքներ է պատրաստում, նպատակ ունենալով հետագայում ընտրել այն որպես մասնագիտություն, որի միջոցով կկարողանա նեցուկ լինել ընտանիքին։ Շատ դժվար է, բայց իրոք մենք պատրաստ ենք ամեն դժվարությունների, մենակ թե խաղաղություն լինի, մենք մնանք մեր տանը։ Սաֆարյաների ընտանիքն անսասան է Արցախը չլքելու իր որոշման մեջ։ Պատրաստ են էլի հաղթահարել դժվարությունները, միայն թե խաղաղ Արցախում կարողանան ստեղծել իրենց երեխաների բարեկեցությունը։